Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ես եւ իմ գործընկերը Սարգիսը Գրիգորյան կներկայացնենք որոշ մանրամասներ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի այսօր հրապարակված խորհրդատվական կարծիքի վերաբերյալ Առհասարակ խորհրդատվական կարծիքի ինստիտուտի դրա կարևորության մասին գործընկերս կնշի Ես մի քանի կարևոր շեշտադրումներ կցանկանամ նշել, որը խորհրդատվական կարծիքում տեղ է գտել Եվ առաջին իսկ տպավորությունը այն էր, որ մեր կողմից նախկինում հայտնած բազմաթիվ դիրքորոշումներ, պնդումներ նաև տեղ են գտել խորհրդատվական կարծիքում։ Ես մի քանիսի վերաբերյալ անդրադարձ կկատարեմ ավելի մանրամասն։ Այստեղ ես նկատեցի, որ որոշակի տպավորություն է առաջացել, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը սահմանադրական դատարանի առաջին եւ երկրորդ հարցերին անդրադարձ չի կատարել, մերժել եւ այլ նման ձևակերպումներից իսկապես պետք է զերծ մնալ, որովհետեւ առաջին եւ երկրորդ հարցերը վերաբերում էին իրավական որոշակիության սկզբունքի պահանջներին եւ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը դրան անդրադարձել է երրորդ կետում խորհրդատվական կարծիքի եզրափակիչ մասում, որ տեսնեք։ Այսինքն այդ հարցերը այնպես չէ, որ անպատասխան են մնացել։ Կարծես թե շատերի մոտ արդեն հետաքրքրություն է առաջացել, թե ինչ բան է բլանկետային նորմա, որովհետև իսկապես այս ձևակերպումը օգտագործվում է խորհրդատվական կարծիքում եւ երևի թե մի քիչ պարզաբանեմ, փորձեմ ավելի մարդկային լեզվով այն ներկայացնել։ Բլանկետային նորմը այն ցանկացած նորմն է, որը քրեական օրենսգրքի մեջ չի, այլ մեկ այլ փաստաթղթի մեջ է։ Օրինակ 300.1 հոդվածը Կարծում եմ բոլորդ արդեն տեղյակ եք, որ 300.1 հոդվածի հիմնական նորմերը գտնվում են սահմանադրության մեջ, այսինքն սահմանադրությունն է բլանկետային նորմա։ Հիմա ինչ է ասել Եվրոպական դատարանը։ Եվրոպական դատարանը, ինչպես նախկինում մենք բազմաթիվ անգամներ նշում էինք, հստակ սահմանել է, որ բլանկետային նորմը կարող է կիրառելի լինել, կարող է լինել իրավաչափ միայն այն դեպքում, եթե այն բավարար հստակ է եւ կանխատեսելի։ Այստեղ ինչն է շատ հետաքրքիր։ Պարզ է, որ մենք տվյալ դեպքում հստակության եւ կանխատեսելիության պահանջները առհասարակ չունենք 300.1 հոդվածի դեպքում։ Ես հիմա մանրամասների մեջ չեմ մտնի, որտեղ կարծում եմ բոլորդ արդեն դրա մասին շատ լսել եք, բայց Եվրոպական դատարանը նաև մեկ այլ կարևոր հանգամանք ընդգծեց, որ արարքի շրջանակը, այսինքն այն արարքը, որը հանցագործություն է համարվում, պետք է լինի հստակ, այսինքն նաև դրա ծավալը, թե մինչև որտեղ է արարքը հանդիսանում հանցագործություն։ 300.1 հոդվածը նաև այս պահանջին չի բավարարում։ Եվ սա կարելի է ասել նույնիսկ Եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքի այդ նոր հանգամանքներից մեկն է, որը եւս մեր կողմից հստակ օգտագործվելու է։ Հետևաբար այս պարագայում, երբ մենք խոսում ենք նորմի կանխատեսելիության հստակության մասին, պետք է նշել, որ 300.1-ը դրան չի բավարարում, չի համապատասխանում, նաև նրանից ելնելով, որ դուք տեղյակ եք 2015 թվականին Հայաստանում տեղի ունեցան սահմանադրական փոփոխություններ։ 2015 թվականից հետո արդյոք քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը փոփոխության ենթարկվել է։ Պատասխանը շատ հստակ է, որ ոչ։ Այսինքն կանխատեսելիության, կայունության տեսանկյունից այս խնդիրը եւս հստակ ուրվագծվել է, այն ինչի մասին նաև մենք նախկինում խոսում ենք։ Հետադարձ ուժի հետ կապված էլ մի քանի շեշտադրում է պետք անել, Եվրոպական դատարանը, եթե չտեսներ խնդիր, պարզապես կնշեր, որ այստեղ խնդիր չկա։ Այս մասը ուզում եմ իսկապես բոլորս հստակ պատկերացնենք, Եվրոպական դատարանը իր դիրքորոշումների ազատության մեջ որևէ խնդիր չունի։ Եվ եթե Եվրոպական դատարանը մի հարց վերլուծում է, այն էլ նման ծավալուն փաստաթղթով, դա նշանակում է այնտեղ կա խնդիր։ Եթե իհարկե նաև ավելի հետ գնանք, եթե խնդիր առհասարակ չներ, Եվրոպական դատարանը վարույթ նույնիսկ չէր ընդունի։ Իսկ այսօր ունենք բավականին օգտակար որոշում, որտեղ հետադարձ ուժի մասով էլ շատ կոնկրետ նշվել է, որ չի կարող այն արարքը, որը ավելի խստացնող է, հետադարձ ուժ ունենալ։ Եվ նաև նշել է կանոնը, թե ինչպես է պետք որոշել հետադարձ ուժի կանոնը կիրառելի է, թե կիրառելի չէ։ Այսինքն արդյոք արարքի քրեական հետապնդումը պետք է դադարեցվի, թե ոչ։ Պետք է ուշադրություն դարձնել ներպետական պրակտիկային։ Սա բառացի տեղ է գտած այս որոշումը, այս խորհրդատվական կարծիքի մեջ։ Եվ այս դեպքում մենք ունենք Հայաստանում ներպետական պրակտիկա։ Մենք ունենք 7-ի գործ, մենք ունենք նաև նույն հատկանիշներով 7-ի գործի, նաև Նիկոլ Փաշինյանի նկատմամբ քրեական հետապնդման դադարեցում մեկ հիմքով պայմանավորված՝ հետադարձ ուժի։ Եվ իդեպ հայաստանյան դատարանները եւ դատախազությունը գտել էին, որ 300.1-ը
ըստ էության իրենից ներկայացնում է նոր հանցակազմ, հետևաբար նաև իր խստության հատկանիշներով։ Իսկ Եվրոպական դատարանը հստակ պատասխանել է այս փաստաթղթում, որ եթե արարքը խստացնող է, չի կարող ունենալ հետադարձ ուժ։ Եվ այս հանգամանքները շատ հստակ են տեղ գտել։ Եվ սրանք օգտագործվելու են արդեն բնականաբար հասցեատիրոջ կողմից, նաև իհարկե մեր կողմից։ Հասցեատերը եղել է սահմանադրական դատարանը եւ ըստ էության կարծում եմ իրավունքի զարգացման համար նաև առհասարակ այս որոշումը չափազանց օգտակար է լինելու։ Քանի որ մենք առաջին անգամ ունեցանք բլանկետային նորմերի, որը ներկայացրեցի, թե ինչ է իրենից ներկայացնում, դրա վերաբերյալ Եվրոպական դատարանի հստակ դիրքորոշում, ունեցանք շատ կոնկրետ կանխատեսելիության հստակության եւ արարքի շրջանակի հետ կապված պահանջների ամրագրում եւ ունեցանք հետադարձ ուժի հետ կապված միասնական դիրքորոշում։ Սա կարծում եմ իսկապես շատ կարևոր էր, նաև կարևոր էր նրանով, որ մեր կողմից այսքան ժամանակ ներկայացված դիրքորոշումները, պնդումները նաև իրենց հաստատումը գտան նման բարձր դատարանի կողմից, այն է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի մեծ պալատի։ Խոսքը փոխանցեմ գործընկերոջս, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Իհարկե Արամը նշեց այն բոլոր դիրքորոշումները, որը հայտնել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, բայց ուզում եմ ընդգծել երկու կարևոր բան։ Ինչ նպատակ ունի արձանագրությունը։ Արձանագրության նպատակը հստակ է՝ օժանդակելու ներպետական դատարաններին մեկնաբանել եւ կիրառել կոնվենցիայով սահմանված իրավունքներն ու ազատությունները։ Եվ դա արել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, տվել է այն նպատակները, այն շրջանակները, ինչի հիման վրա սահմանադրական դատարանը պետք է առաջնորդվի։ Թե 7-րդ հոդվածի մասով հետադարձության եւ թե իրավական որոշակիության մասով, որը առնչվում է 300.1 հոդվածին։ Իհարկե հետագայում լինելու են տարբեր տեսակի մեկնաբանություններ, քանի որ ըստ ինձ կարծիքը գրված է բավականին մանրամասն եւ բարդ իրավական անգլերենով տերմիններով եւ պետք է ուշադրություն դարձնել անտերմինոլոգիային եւ այն մեկնաբանություններին, որը թե կիրառվում է միեդի կողմից, թե այլ անդամ երկրներում։